Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2021 թվականի ապրիլի 29-ի հերթական նիստի աշխատանքները, միջ նիստի օրակարգին անցնելը, ուզում եմ անդրադառնալ երկու հարցի, առաջինը կապված է կորոնավիրուսի հետ, արդեն ավելի քան 1 տարի մենք ապրում ենք համա վարակի պայմաններում եւ մեր ռազմավարությունը ի սկզբանե եղել է հետեւյալը՝ սովորել ապրել կորոնավիրուսի պայմաններում, այսինքն բնականոն կյանքից մաքսիմալ պակաս շեղումներով եւ ըստ էության մենք այսօր գտնվում ենք այդպիսի իրավիճակում, բայց այս ռազմավարությունը ունի երկրորդ մաս, որը չափազանց կարևոր է, խոսքը կորոնավիրուսից պատվաստման գործընթացի մասին է։ Իհարկե պատերազմի եւ ետպատերազմական իրադրության պատճառով մենք գուցե անհրաժեշտ ուշադրություն չենք դարձրել այս խնդրին, բայց մենք հիմա փառք Աստծո ունենք պատվաստման բավականին մեծ պոտենցիալ, բայց բախվում ենք մի խնդրի հետ, որ այդ պոտենցիալը պատշաճ չափերով եւ մասշտաբներով չի իրականացվում, ինչը որոշակի ռիսկեր է առաջացնում ոչ միայն առողջապահական, այլև տնտեսական, որովհետեւ ժամանակակից աշխարհում նաեւ տնտեսության համար եւ տնտեսական ակտիվության առումով կարևորագույն գործոն է, թե երկրում բնակության որ մասն է պատվաստված կորոնավիրուսից, մասնավորապես զբոսաշրջության ոլորտում, որպես զբոսաշրջության ուղղություն գնահատվում են երկրները նաև այս չափանիշով, եւ ես կուզենայի, որ Տիկին Ավանեսյան, դուք ներկայացնեք, թե մենք ինչ հնարավորություններ ունենք կորոնավիրուսից պատվաստման առումով, եւ երկրորդը, ինչպես ենք այս պայդրությամբ իրացրել այդ պոտենցիալը։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, թույլ տվեք մի փոքր նաև անդրադառնալ այս պահին COVID-ով պայմանավորված հիվանդացության իրավիճակին։ Ուրեմն այսօր մենք գրանցել ենք 656 նոր դրական դեպք, այս պահին ունենք 13257 քաղաքացի, որոնք ակտիվ դեպքերն են, այսինքն այս պահին վարակված են, որից 2000-ից ավելը գտնվում են հիվանդանոցներում։ 3 ցավոք սրտի գրանցել ենք 16 մահ, եւ մեծ ցավով պիտի նշեմ, որ արդեն 4000-ի սահմանը հատել ենք մահվան դեպքերով։ Ինչպես դուք նշեցիք, վերջին 1 տարվա ընթացքում ամբողջ երկրագնդին պատելով այս համավարակը, բոլորի հույսներ, նաև պատվաստումները, որ գիտական, կառավարչական, ֆինանսական միջոցների կոնսոլիդացիան թույլ կտա ստեղծելու պատվաստում, որը ի վերջո հնարավորություն կտա վարակի տարածելիության շղթան կոտրել եւ վերադառնալ բնականոն կյանքի։ Եվ այսօր կառավարության ջանքերի շնորհիվ Հայաստանում հասանելի են պատվաստանյութերը, ստեղծված են բոլոր անհրաժեշտ ինֆրաստրուկտուրաները, որպեսզի քաղաքացիները հեշտությամբ պատվաստվեն։ Երեկվանից մի քանի օր արդեն կարելի ասել, որ պատվաստանյութը հասանելի է 18 տարին լրացած յուրաքանչյուր քաղաքացու։ Եվ մենք փոփոխություններ ենք մտցրել նաև պոլիկլինիկաներում, ամբուլատորիաներում, սպասարկման կարգի մեջ, փորձելով հնարավորինս հեշտացնել դիմելու ձևերը, եւ անկախ ձեր կցագրված վայրից, սիրելի քաղաքացիներ, կարող եք ձեր նախընտրած պոլիկլինիկայում հերթագրվել եւ ստանալ պատվաստանյութը։ Նշեմ, որ հաջորդ շաբաթվանից մենք կունենանք նաեւ շարժական թիմեր, որոնք քաղաքի բավական բանուկ մասերում տեղակայված կլինեն եւ եւս մեկ քայլ կմոտեցնեն պատվաստման հնարավորությունը մեր քաղաքացիներին։ Ինչպես պարոն վարչապետ նշեցիք, պատվաստումների գործընթացը իհարկե առաջնահերթ ունի առողջապահական նշանակություն, այն միակ միջոցն է, որը օգնելու է վերջ դնելու այս մահերի աղետալի ընթացքին, և հաջորդական ալիքներին
զսպելու եւ թույլ տալու, որպեսզի մենք ի վերջո այս թեման փակված համարենք։ Եվ պատվաստումը 100%-ով բոլոր այն պատվաստանյութերը, որոնք որ արկա են Հայաստանում, պաշտպանում են հիվանդացության ծանր եւ ծայրահեղ ծանր ընթացքից։ Ուզում եմ նշել, որ ռիսկը պատվաստանյութից որևէ թեթև կամ ծանր կողնակի ազդեցության գրեթե զրոյական է, եթե համեմատում ենք COVID-ով վարակվելու եւ դրա հետևանքով առողջությանը ծանր եւ ցավոք սրտի նաեւ մահվան դեպքերով։ Ուստի խնդրում եմ, հորդորում եմ, որ մենք եւս հարգելի գործընկերներ ակտիվ կերպով ներգրավենք պրոցեսին եւ մեր օրինակով ցույց տանք, որ սա առաջնային կարևոր խնդիր է, որ պետք է լուծենք։ Ես 3 պատվաստվել եմ, պարոն Հավինյանը եւս, ինձ զգում եմ շատ լավ եւ հույս ունեմ, որ այս օրինակը վարակելի կլինի։ Շնորհակալ եմ, ես համաձայն